Արի, արի ջան։ Արի։ Արի Թամատա ջան, արի։ Արի Թամար ջան, արի լա։ Արի լալի ջան, արի։ Արի լալի ջան, ուր ենք գնամ, աղջիկ ջան։ Չէ, պիեռ են։ Սոր թարս ա, չորեքշաբթի ա։ Որ օրն են լավ լինում։ Ես շատ գիտեմ որ օրն են, ես մի քիչ նատա թարսնում եմ, իրաց լավ են թրջել։ Մի քիչ բեմե եմ անեմ, մի քիչ շաշ ու փենջ բաներ եմ անում, որ գլխի ելեմ։ Մի քիչ կաշառք եմ տալի, վերաբերում կա, պետք չէ։ Նստում եմ, հա, նստում եմ, հաց ուտեմ, ինը գալիս է, ոնց որ պատառից հաշվել ես տալի, դե արի հալալ հաց կեր։ Դե սրանք ոնց ասեմ, մի քիչ հումորային ձևով ասեմ, սրանք դե պիրիններով ա, պիրին բռնում ա, դա մի հետ գործ ունես, էլի, ոնց է ասավ գեղեցիկ տատը, մարդն ու անասուն շատ կներես արտահայտության համար, մարդն ու անասունը մին են։ Նայեմ եմ ինչ ոնց են շարժում, ոնց կվերաբերվես դամի հետ, տվյալ պահին։ Այդ ձև են, մինը կապրիզն ա, մինը խելոք ա, մինը էլ աչքերը գցում ա վրից, վախացնում ա, շատ բաներ կա, կյանքը վստահ եմ, ինչ որ կհերեմ եմ։ Մինն էլ ստանա մեռնում, կատվարի հենց գիտի մեռնում ա, բայց հենց էս թեքում ես պրչոկում ա։ Սա հներն պապերի մոտ համարվել ա վրեդնի գործ։ Սովխոզի, կոլխոզի վախտերը միշտ օրականի մեջ ելնում ա, ասենք, հաց ու ջրի մեջ ելնում ա կաթ կամ մասուն, կաթնամթերք։ Պրոստը ժողովրդի մեջ բախտը բերել ա, ես մի քիչ կաթնամթերքի կողմնակից եմ։ Սնունդը որ լի կա, պետք է գոտին ամուր ելի, որ կարենա շատ կներել, շատ ու գժերին դիմանա։ Սա ոնց որ դպրոց էլի, սպորտ էլի, ու նայած որ տեսանկյունից կնայես։ Ասում են, այնքան ման ես գալի, որ այդ նույնն ա, թե ոտով գնաս Երևան, մտնես ոտով խանութները, հատ-հատ առևտուր անես, ու նույն ձևի էլ հետ գաս։ Ասում դրա համար հենց տուն եմ հասնում, սրանց նման գիպնոզանում եմ, նստում եմ ու մի վաղ պապերին ձեռ է առնում, նստած տեղ են ընկնում են։ Մի մեր տան երեխեքն են ինձ ձեռ առնում։ Ասում, «Բիզի տեղ հասանք, եկած»։ Դուք ոնց հասկացա ամուսնացած չեք։ Չէ, սու բահ, աղջիկ ջան։ Նայած, պահ կա, պաշտպանում ես, պահ կա։ Եղանակի նման ա, աղջիկ ջան։ Պահ կա, քո նման ժպտել ես, մինը կգա, պահ կա, մինը ունքերը կիտած կգա, դե կարգ ու տալ կգա, ինչ կա որ։ Կյանքի բերումով եմ ես այս կարգավիճակի տակ։ Այսինքն ինձ ասել են, մի բան արա, որ հաց վաստակես։ Խոսքի մի հոգի ունեի, ասի, հոգի ջան, ես ինչ սիրում պուճուր տապորիկ, ասավ, պեչկը վարի, տապորը քունն ա։ Այսինքն մի բան արա, վաստակի, մուրացկանությունը չընդունվեց։ Իսկ բաց երեկա բարեգործությունը դարձրել են մուրացկանություն։ Մի բան արա, ասում ա, կարար չեմ, չեմ, քթարը բերան տան հաց ուտել է, կարամ ես, այդ կարամ չես, ասել մի բան վերում ես, թե ձև գործ արա, լավ։ Քեզ ու գյուրա գործ արա։ Պետությունը շատ չգիտի, թե գեղի որևէ գեղի, որևէ անկյունում ինչ-որ մեկը ինչ-որ կարգավիճակում ա։ Այդ ինֆորմատորները իրենց քմահաճույքով ինֆորմացիա փոխանցում։ Եթե մի նախարարի դակլադ եմ պահանջում, նա ասում ա, վայ թեմ արել են, վայ թեմով երկիր կղեկավարվի։ Խոսքի ռազմավարական ձև ա, տանկը վրի տա գալի։ Եթե 5-10 րոպե մեջ տնարը չլի, էլ ուզում ա նստես ժողովից հետո նիստի դնես, էլ մի արդեն կորպուսն անցավ վրով։ Պետք է, ոնց ասես, էլի մեկը, որ հետը դեմ տա։ Ոչ թե շողոքորթի, ես քո կուսակցությունից եմ, ուշım, շատ կներես, ոնց ասեմ, փշո-փշո անի, որ իրա պոստը աթոռը պահի։ Էս ա գործը։ Դուս ես տամ իմ մասնագիտությամբ էս ա գործը։ Դուս ես տամ, քցի մեկին, թող շողոքորթի երկիր տան, այս են անում անդունդը։ Գառը ծնվում ա տարվա մեջ մի հետ։ Մինչև այն մի ծնունդը անդադ հանում ես։ Քու նման մի սիրուն կին, մի սիրուն տղա Դավիթի նման գալիս են, ուզում են բանկետ կազմակերպեն, ուզում ա հանդեմ, ուզում ա տան, ուզում ա, ես էլ սիրուն ընդառաջում եմ, գների հետ բանակցում ենք, ընդհանուր հայտարարի գալի։ Ստեղի ձև է տանում են, դաշտից։ Դե առաջ կարամ ես տեղի ձև հետ բռնեմ, բայց արդեն Որտն է իմը չի բալի ջան, ասել պապերին, բռնեմ չի։ Իսկ շատ են քեզ չարչարում, հա։ Դե ոնց ասեմ, ոնց որ երեխեք։ Որ երեխեն չի ենթարկվում։ Վրենք մի քիչ չրանում ես, չէ՞։ Բայց որ հենց լավ բան անեմ, շոյեմ ես։ Խնդրեմ։ Էն ասել է, էլ մի սիրուն տատի։ Ասավ, էդ քեզ դուրս գալի, այսին ջան։ Ասի, տատի ջան, խոսքի, ուզեի խաբսը տամ, հարցեց, ասի, իրիկ ունե շատ կներեք լակատ էի։ Դրա համար մտածես, մտածես, իրա խորհրդավոր մեծ տարիքով կնգաս էր ինձ տվեց։ Ասա, մարդ միշտ անում իրեն։ Դա էլ տունն ա շատ դիրներ, որ շշմած մարդ էլի ուշ քեր դիգա։ Դեն ու դեն ձորեր են պահում էի, եղանակը ցուրտ էր, վեր կարա տնան շորերով դուս եկա, այն կուլտուրական բաներով, որ չէ, որ բան։ Են վաղ դե որ ջահել էի, նստատել չունե, դե սե հակն որ նստատելու։ Սիրուն բանով, շարփով, սեն գալստուկի նման կապված, մեր ինչ չոբաներ, մեկը դուս եկա, վա։ Ասի, կներես, որ գալստուկով չոբանել է ալում, ինչ աղել որ։ Կարող է բուշի տնօրեն ես, մեր դարալես չոբան։ Կյանքը ոնց պտտում, անենց էլ անում։ Խելքի թեմայով ես կասեմ, իմ մոտ ոչ տարիքը, ոչ ճարեգությունի, գլխով, սրտով ու թևերով, խաչի երկրորդ տարբերակը։ Կարող է ջահել քու նման սիրուն զբտես խիզանելի մի սիրուն բան ասի։ Ու գլխերս վայ, սրա ֆայմի զանց լավն էր։ Կամ ջահել երեխա ալի։ Մի րոպե ունեի մեծ տարիքով, էս վերջերս ենք 90 տոնակ։ Չգիտեմ ինչ ասի, երեխան ասավ, ահա, պետք կարամ երեխացել ես, երեխա, մի ամեն խոսքը, սա տղա ջան, բա թե կասեր, դե տարբերակ տանեի էլի, մի սաղ դրա վրա չշարվեցի։ Երեխա վարից սիրուն մի բան ասա։ Քայլել, առողջության համար լավ է։ Շաբաթ ժամը դա որոշվում, որոշված է շուտվանից։ Հենց մեր արևը։ Սիրուն արևի հետ քայլ առ քայլ գնում ենք։ Ոնց որ ոչ կա հետևից ես ու դու, սիրուն քայլ առ բնության օրենքին համընթաց, շարժին համընթաց։ Արևը դուրս է գալի, մի քիչ ինձ աղայր է նազուտուզը, մի քիչ ես քմահաճել եմ, էլ այդ էլ տուրիշվի։ Նազուտուզը փոխվելով հաց ու ջուր անելով, մինչև տեղ եմ հասնում, 9:30 10-ն է գալի։ Դե էլ օրը գիտի ինչքան է տևողությունը։ Ոչ խարկա մի քիչ իրան կոտրատվելով է գնամ, ոչ խարկա վարազուզում է գցինդի։ Ամեն ինչի պետք է իմանաս, որ բանի շարժած, որ սխալվեց։ Մի հատ երկու պատրուլ շակալը ինձ այն գլխից զգուշացրին։ Սխալը ինքը չի ընդունում։ Բայց կորուստ տալիս ես, տվել եմ, տվել ես, այդ մի հատ պահել ես։ Տվել եմ, մի ամիս առաջ տվել եմ։ Այդ ինչ է։ Այդ չգիտեմ, ինչ որ ասում են, դավախ կա, ինչ կա։ Հա, տենց կորուստ էլի, բայց շանուգելի չէ։ Չէ, շանուգելի է, հայկուտունը շվի։ Շունել եմ, գելել եմ, ասել ասողին, ինձ այստեղ են այս սահարում։ Ընդ որ հետ պահում եմ, չանգա։ Դե չգիտեմ գեղի տարբերակն, գիտես, ինքը ստի պահում է։ Թափնով գալիս եմ, որ հասնեմ, իրան փոխարինում։ Ա գալիս եմ, գալի տեղ չեմ հասնում։ Պռած է, ասում մի ծառ կա, այս ծառը ցբանալու եկա, թե հանդի, թուրում եք չլի, դուրս եմ գալի, թազա գեղ մտել եմ հանդը, ասի, ընկերս զանգեց, ա, այս տուր այս մի ժամից ավել ա, ինչ որ, ասի, ա, ոնց որ մտել եմ ուրիշ գեղ։ Չանգը մի պուճուր քաշեց, էլի փակ, մենք այդ քաշել անգամ, թե որ հասել եմ դպրոց։ Ըստի անդուս եմ եկել, մտել եմ ընդի դպրոց։ Թուրում եք չլի, թե հենց տեղ եկա։ Մի նշանով է, մի ծառ կար, ծառով եկա, ծառովը խաբվեցի։ Ու ինչ կան բան ալեմ, բան, այդ հիշացնում են ինձ։ Սաղ տարին ոչխարը դուս ես անում։ Դե եթե ձինը նստած չի, այսքան կետկա հարց չի, ոտնամանը կարգին ա, կամ կարգին չի, ես չգիտեմ ինչ իրավիճակ ալելու։ Ես, ասել պապի ինձ էլ մի շուտ չի տալի։ Կգա պահը կասի։ Մեր թորս մի բան ասի, ասավ տղա ջալակացի լուսանա։ Կարող է լիսը չեմ ելեմ, ինչ կա։ Վերացնելու են։ Կամ էլ իմ նման մի շատ կներես չակերտով ասած մի խիար կհայտնվի։ Ասես չեն ուզում պահեն, ուզում են ունենան, ունենալը լավ է, բայց պահելու գլուխ չկա։ Խնդրեմ, տավարը ուզում են պահեն։ Դենն են գնան, մի ամենը կպահի։ Ալո, համարս էլ կա, սաղ գեղեմի կա ասում, համարը գտնես։ Ալո, ձևն էլ քրթել են, ու տխմուղ տղա է։ Սիրում ես ուտել խմելու հետ դա։ Քիչ է, պապերս ուտել խմող են եղել։ Չոբան պապեր եմ ունեցել, ինչ ա եղել։ Նորական կռից պապեր չոբան ա եղել։ Պապերի դժգոհությունը դուրս չէր գալի, ես էլ եմ։ Ոնց որ ասած, այդ նույն բանը, այդ նույն կալցուն, ոնց ֆռում ա գալիս ա նույն տեղը։ Հիմի դու էլ ես փնթփնթան տարել։ Օպրես, ինչին դեմ եմ։ Խմելուն դեմ էի մի վաղտ, դենն ու դենը խմող եմ։ Ծխելուն դեմ էի, պայքարում էի, ընկա մեջը։ Ինչին դեմ եմ, դեմ չեմ։ Էլ դեմ չեմ։ Ինչ կլի, կլի, սատկի, մա սատկի։ Հատո ես լավն էլ եմ։ Բայց առողջ ես այդքան թրջվելու հետ։ Հա, քիչ այսքան ժամանակ հետը թրջեմ եմ, գլխից ես առողջ եմ, թե չէ։ Ես տենում եմ, բայց ուզում եմ ընդեղի մնամ։ Հա, դու սենց մի բան կա, պապական խոսք։ Ասում ա դուրսը ժպիտ, ներսը թախիծ։ Հոգին չես կարա գլխի լես։ Հոգու հայլին աչքերն են, խորը տեսնայ։ Հիմա ես սովետի կրթածն ա ուժեղ, թե հիմի կվանը, սովետի կրթված եմ։ Ոչխարների անունները կաս։ Վարդուշ կա, շատ կներես մերի կա, կա մրդե կա, որ մռութը տնգալ կրնա պարտադիր պատի սիմինդ ուտի։ Եթե չուտի, սատկած դերասանություն տիանի դել կասկածի տեսած թե վայ, վայր գնաց։ Ստեմուլան ոչխարներ շատ կան։ Ձոր է վանքը, գիտես, էս մի կրան ձոր է։ Վանքի տուշին շաբաշից 2 ժամ առաջ։ Ինչ դիլի որ ինձ թուլացրի, սիրուն, տենց ինձ աղա դե թողուններ ես բան պարկել, մի երկու, մի երկու, վաղաժակը գնում ա, մին էլ հոп։ Ես էլ զարմացա, խի հոп, տենց պահեն իրանք ինձ էլ հետն են տանում դպա տուն։ Շուռ գամ տնամ երկու խոշոր շաքար, հենց վանքի կշտին, ափաթես կտրել են։ Մի տես եկա մի շորս բան եկա, մի տես։ Նիկոլ ասաց երկու շաքար տանս կողքով ասնել ա։ Մին էլ այդ պահին վախից ես հենց աշունարի չփախան։ Ասի ինչ սխալ եմ արել։ Սերցի ոչխար են սիրուն պտտել։ Երևի մի սխալ է արել, անկախ ինձ դզեցի, այդ շաքարին սկզբի մաշունից չվախեցին, բայց ինչքան քայլ առաջ գնացի, իրանք հետ դառան։ Հետո մեր մենձեր մեկն ասավ, քու մեջի ահը, ոնց որ բիոններով փոխանցվել ա, որ ամեն ինչի կգնաս, հանուն ոչխարի։ Ու ձեռ չտվին։ Որ ձեռ չտվին, հա, լավ արտա։ Որ իրանցից ուժեղ ես։ Ուժեղ չէ, ես ոնց որ ասած, շեֆ, պահում ես։ Չէ, գիտես հարցը որն ա, մայր բնություն, լսած կաս, շեֆը սենց ինքն ա, էլի խիզան ա։ Պահ ա գալի, մի տուրիստներով ստիլեցուն արեմ։ Մի սիրուն խիզան, սիրուն կոտրատվելով գնում ա։ Ինձ էլ թավ մի կոդ ա պետք, որ տրամս բացվի, ոնց որ դու։ Ինչ որ բացող սիրուն դամսկի ժպիտ, դամ ժենսկի լոգիկա, որ անկախ քեզանից քաշի մամակլիստներ ինչ անես։ Լուբոյ տղամարդուն էլ քաշի։ Քու բնավորությունը կարան գլխել են, երբ տրամը տեղի կլի, երբ չէ։ Մեր տատերս մեկն ասավ, կոֆե ա, թափե ա։ Խիզանի տրամը տեր հադասել եմ, հադար հետ ասել եմ, հասկացա։ Տրամը տեղի չի գնա գալիս եմ։ Էդ էլ եղանակը։